Տասնամյակներ շարունակ Հավլաբարում ապրող հայերն ու վրացիները միմյանց հետ հայերեն էին խոսում։ Իսկ այսօր արդեն Ջավախքի դպրոցներում սովորող մեր հայրենակիցներին վրաց իշխանությունները ստիպում են պարտադիր վրացերեն սովորել։ Իսկ դասագրքերն էլ խեղաթյուրել այն աստիճանի, որ Ջավախքի դպրոցներում սովորող հայ աշակերտները ուսումնասիրելով դասագրքերում զետեղված քարտեզները տպավորություն ունենան, թե Հայաստանի լոռու մարզը Վրաստանին է պատկանում։ Վրաստանի նախագահ Միխայել Սաակաշվիլու աշխատանքային այցով Հայաստան ժամանումը լեզվական խաշմերուկների փնտրտուք էր հիշեցնում։ Սինոպսիսում կայացած հանդիպմանը Սաակաշվիլին իր պաշտոնակցին ողջունեց իր երկրի համար ճշնամական կարգավիճակ ունեցող երկրի պետական լեզվով։ Հետո արդեն պաշտոնական արարողության ընթացքում Հայաստանում գտնվող Միխայել Սաակաշվիլին էլ խորհուրդ տվեց հայերին անգլերեն սովորել և ներկաներին տեղեկացրեց, թե Վրաստանում առաջին օտար լեզուն արդեն անգլերենն է։ Վրաց նախագահի խոսքերից թերևս ամենագոհը Հայաստանի կրթության նախարար, մեր երկրում օտարալեզու դպրոցների ջատագով Արմեն Աշոտյանն էր։ Սակայն րոպեներ անց արդեն լրագրողների հետ առանձնազրույցի ժամանակ երկու երկրների ղեկավարներն էլ սկսեցին ռուսերեն խոսել։ Այստեղ արդեն Սաակաշվիլին մոռացության մատնեց, թե որն է իր երկրի համար առաջին օտար լեզուն։ Ինչևէ, Վրաստանի ղեկավար Միխայել Սաակաշվիլին ուշադրություն սևեռեց երկում քաղաքական, տնտեսական և ինտելեկտուալ զարգացման հարցերի վրա։ Այս տարի Վրաստանում արդեն 500,000 հայ զբոսաշրջիկ են այցելել, տեղեկացրեց Սաակաշվիլին։ Սաակաշվիլին նաև հայերին խորհուրդ տվեց չլքել հայրենիքը, ապրել և արարել այստեղ։ Նա ընդգծեց, որ Հայաստանի նախագահը աջակցություն է ցուցաբերել իրեն և վրաց ժողովրդին։ Սաակաշվիլի խոսքով հայ-վրացական բարեկամությունը պետք է օրինակ ծառայի աշխարհի մյուս ժողովրդների համար։ Ձեր հաղթանակները մեր երկու ժողովրդների հաղթանակներն են։ Մենք պետք է ձեռք ձեռքի տված զարգացնենք մեր երկրները։ Մեր երկու երկրների միջև հարաբերությունները պետք է սերտացնել։ Հայերն ու վրացիները խելացի ժողովուրդ են, և մյուս երկրները պետք է մեզանից օրինակ վերցնել։ Հայաստանի նախագահն էլ իր հերթին նշեց, որ հայ-վրացական բարեկամությունն սկսվել է վաղուց, և ներկայումս երկու ժողովուրդները պետք է կարողանան պահպանել այն և փոխանցել հաջորդ սերունդներին։ Իրոք այս տարածաշրջանում մենք ամենամոտ բարեկամներն ենք, և մենք պետք է այդ բարեկամությունը փայփայենք, գուրգուրենք, փոխանցենք մեր զավակներին, և այդ բարեկամությունից մեր ժողովուրդները պետք է օգուտ քաղեն։ Նարի Մուրադյան, Արմեն Շահոյան, Երկիրն Այսօր։